Գայանե Ամիրջանյանը 42 տարեկան է 2004-ին ոտքի վնասվածքի ու նյարդաբորբի պատճառով 1 տարի անկողնուն է գանվել։ Հետո կամաց-կամաց հարազատների ու ձեռնափայտի օգնությամբ կարողացել տեղաշարժվել անգամ շարունակել ուսումը։ Արդեն 4-րդ տարին է վիճակն ավելի է վատացել։ Եղած հիվանդությանն ավելացել է ևս մի քանիսն ու Գայանեն հազվադեպ է դուրս գալիս տանից։ Անգամ խանութ չեմ կարում, հա, ինձ խնդրում եմ ժողովուրդն օգնում են, ճիշտն ասած, շատ են դրանը թևեից բռնում օգնում ու երեխեքն են գնում շատ անգամ, ես շատ շնորհակալ եմ իրանցից։ 2017-ին Գայանեի մոտ առաջին տիպի շաքարային դիաբետ է հայտնաբերվել, օրվա մեջ 4 անգամ ինսուլինի ներարկումները պարտադիր են, ասում է։ Սրանով էլ ամեն ինչ չվերջացավ, որոշ ժամանակ անց էպիլեպսիա հիվանդություն է ախտորոշվել, որին օպաներն արդեն հաճախակի են դարձել, իսկ Շամլուղում, որտեղ Գայանեն է ապրում, դեղատուն չկա։ Միայնակ ապրող կինը, որ հաշմանդամության կարգ ու հետևաբար թոշակ չի ստանում, միայն Ռուսաստանում ապրող հարազատների օգնությամբ է կարողանում դեղեր գնել։ Ծնողներս են ինձ պահում, իրանց թոշակից օգնում, աղբերս է օգնում, իմ աղբերն է ինձ թիկունք կանգնած, որ ես կարողանում եմ գոյատևեմ։ Ոչ մի բան չեմ ստանում, ոչ նպաստ, ոչ կարգ, կարգ են տալիս։ Բացի արդեն նշվածները, Գայանեն ևս մի քանի հիվանդություն ունի՝ ողնաշարի ճողվածքներ ու վնասվածք, վահանաձև գեղձի խնդիրներ, ունենում է միգրեններ և այս ամենը հաստատված ախտորոշումներով, ինչպես ասում են, թուղթ ու թանաքով։ 3 անգամ գնացել եմ, որ կամիսիայի անցել, մի անգամ կամիսիայի անդամն ինձ ասավ, հենց գիտես, մենք հիվանդ չենք, գնա դիկլոֆենակ սրսկվի ու ապրի, կարելի ասել դուրս արավ։ Երկրորդ անգամ մենակ մի հատ մասնագետ շատ լավ խոսեց հետս, ասավ, Գայանե ջան, երևում է անզեն աչքով դեռ հեռվից, որ դու ինվալիդ ես, ուղղակի թղթեր թարմացրու բեր ու իրանք չեկան, փոխվեց կամիսիայի անդամները, մի հատ շատ կոպիտ կին, իմ բժիշկն աղթալայից իմ դակումենտները դասավորեց, ծրարի մեջ ուղարկեց հետս, որ մտնանք, ինձ 2 հոգով թևեից բռնացրած տարան նստացրեցին, բարևի տեղ ես բարևեցի, նա իմ բարևի տեղ վրեց գոռաց մուննաթով, հմի ես ուր եք ես վիճակին սրան բերել, որ սենց վատա, ես ասի ես ամենալավ վիճակն է, որ կարեցել են ինձ բերեն, MNG-ը արել եք, ես իրատոնով եմ ասում, ասի չէ, ինչ եմ ենգե, ինձ իմ բժիշկն ինչ ասել, բժշկի ասելով եմ ես ամեն ինչ անում, թե մինչև եմ ենգե չանես, դեսը չգաս, ես ուր եք բերել սրան, ու բանա, նույնիսկ իմ թղթերս չբացեց կարդա, տենա ես ինչ հիվանդություններ ունեմ, ոչ մի հարց չտվեց, թե ես ինչ հիվանդ եմ, մենակ էտ եմ ենգեի անում, նա տվել ու դուրս արել, կարելի ասել, ծրարն էլ այսինչ շպրտեց, պատով կպավ, եկավ ոտերիս առաջին վերնգավ։ 2022-ի նոյեմբերին է եղել դեպքը, դրանից հետո Գայանեն այլևս հաշմանդամության կարգ ստանալու համար չի դիմել, բացի այն, որ դժվարանում է նորից Երևան գնալ ու հետազոտություններ անցնել, նաև ֆինանսական կողմը կա հարազատների ուղարկած է, հերիքում է դեղորայքին ու իր կեցությանը։ Գայանեն նաև ձեռքի աշխատանքներով է քիչ թե շատ վաստակում, տիկնիկներ է գործում, հագուստ վերանորոգում, ֆինանսականը դեռ ոչինչ, ասում է, բժշկական հանձնաժողով այլևս չի դիմել, ավելի շատ վիրավորանքից ու կրկին մերժվելու ու վիրավորանքներ լսելու վախից։ Համար առաջինը մարդը պետք է մարդ լինի, նոր մասնագիտությունը լրացուցիչ գիտելիքա չէ, ոնց որ մի հատ վայրենի գազանի տանեն նստացեն, ասեն եկելա մասնագիտա, իրանք պետք է հոգեբանորեն են հիվանդի հետ լավ վերաբերվեն, որ հիվանդը մի քիչ շահագրգռվի, ինքն իր մեջ ուժ գտնի, ոնց թե ավելի հիասթափվի, վիրավորված դուրս գա, ինչ ա նշանակում, գնա դիկլոֆենակ սրսկվի ու ապրի, որ մի բանի համար դիկլոֆենակ կամ ինչքան, այն ենց էլ ես դեղերի վրա նստած եմ, օրը մի 3 տաբլետ կա այդ էպիլեպսիայի դեղը խմում եմ, դրա հետ լրացուցիչ դեղեր, տեսակ-տեսակ ցավազրկողներ, սա շուտով ստամոքսի ցավել կստանամ, բագոնե ես իմ շպրիցի փողը չունենամ իմ դեղերի, օրը 400 դրամի ես շպրից եմ դենքցում, Երևանում ասեցին, որ պետության կողմից պետք է ևս շպրիցները և ինսուլինը ստանամ,
Բայց ըստեղ ասեցին շպրիցները դու պետք է առնես, չենք տալիս։ Ինսուլինը անընդհատ տալիս են։ Ես շատ գոհ եմ իմ բժշկուհուց, ինքը շատ լավ մասնագետ է ու համար առաջինը շատ լավ մարդ։ Գայանեն մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ է դիմել, դիմել նաև առողջապահության նախարարություն, որտեղից եկած պատասխանն էլ հուսադրող չէ։ Թող նորից գնա կամիսիա անցնի, բժշկական ինչ կասեն, են էլ կանի, ուրեմն կամիսիան ճիշտ է, նրանք էլ պատասխանն են ուղարկում։ Բացի այդ, ես մի քանի անգամ նամակներ էլ եմ գրել ուղարկել, էլի նամակի պատասխանը տենց հայգել իրանցից, որ կամիսյան ինչ կասի, են էլ կանես, իրանք կամիսյային արդարացնում են։ Ես էլ Երևան ամեն անգամ ուղարկում են Երևան, 3 անգամ գնացել եմ թարմացրել այդ դակումենտներս, մի քանի 100,000 ծախսում եմ, որ 30,000 դրամ թոշա կստանամ, ու գալիս եմ, մի բան պատճառ են բռնում, արդեն 3 անգամ ես գնացել եմ Երևան պարկել այդ թղթերս, էլ Էրեբունի ում եմ եղել, էլ Մուրացանում եմ եղել, Վայենի գոսպիտալում եմ եղել Մուրացանի, ու էլ լրիվ կուտակվել այմ էդ էպիկրիզները, բայց պատճառ են բռնում, մի սուտի բան, հիմա էլ տեսակը չի որոշած էպիլեպսիայի, էդ են պատճառ բռնում։ Գայանեն պատմում է, որ արդեն Երևանում բժշկական կենտրոններում են զարմանում, թե ինչու միջև հիմա ինքը հաշմանդամության կարգ չունի։ Երբ գնում եմ, ասում են, ինչ ա քեզ դեռ կարգ չեն տվել։ Մի անգամ էլ Երևանում մի հատ լավ բժշկուհի, Ռենատա Մարկոսովնան, նա արտասահմանում ա աշխատելու որպես լավ մասնագետ, Մուրացանում ա։ Ինձ ասավ, Գայանե ջան, ուզում ես իմ փաստաբանին զանգեմ, նա քո գործերով զբաղվի, մի հատ գնա նորից կամիսիա անցի, ու իմ հետ կապի մեջ եղի ոնց որ։ Բայց դա այստեղ կամիսիան էտ պատմեցի ինչ են ասում, մերոնք էլ չթողեցին, ասին սենց թե նետ էտ ամեն ինչի համար Երևան գնալ գալա, պետք է ծախսերա, թող պետք չի, ու տենց ես թողեցի, բայց ես տվյալներն ունեմ, կարամ զանգեմ, ինքը ինձ կհիշի։ Բոլոր մասնագետները զարմանում են ու ջղայնանում, որ ինձ կարգ չեն տալիս, իսկ ես պայքարում եմ դրա համար։ Հերթական անգամ Երևանի բժշկական կենտրոններում վճարովի հետազոտություններ անցնելու միջոցներ չունի, ի վերջո տեղաշարժվելու խնդիր ունի, իսկ իր կողքին շատերը պարծենում են, որ հիվանդության թոշակառու են, նաև աշխատանք ունեն։ Ստանում են ծմա թոշակ և աշխատում են, և կողմնակի եկամուտներ ունեն, և մեծ տնտեսություններ ունեն, ապրանք ունեն նույնիսկ ի ծառային պահում իրանց առաջին, ու ինքը աշխատանքի դուրս գալիս ու պարծենում են, որը իրանք ցմած, ու մեկին էլ գիտեմ, որ ինքը ընդհանրապես հիվանդ չի, ձևական թղթերը հանելա հիվանդի, ինքը ստանում է շաքարի համար թոշակ, իսկ իմ նմանը, որ չի կարող նույնիսկ բալկոնից մենակ դուրս նայում, ինձ չեն տալիս, պատճառներ են բռնում, շատ վիրավորական է։ Ապրում եմ իմ երկրում, բայց իմ երկրի օրենքները շատ վատն է ու շատ վատ վերաբերմունքը։ Բժշկական փորձագիտական հանձնաժողովը, այսպես կոչված նախկին ՖՏԵԿ-ը 2021 թվականից կոչվում է անձի ֆունկցիոնալության գնահատման հանձնաժողով։ Փորձեցին կապվել հանձնաժողովի ենթադրյալ նախագահի կամ որևէ ներկայացուցչի հետ։ Միասնական սոցիալական ծառայության Թումանյանի տարածքային կենտրոնի տնօրեն Տիգրան Մխիթարյանը հեռախոսով տեղեկացրեց, որ հանձնաժողովին դիմելու համար քաղաքացին միասնական համակարգում պետք է հաշվառվի ու սպասի, մինչև բավարար քանակի դիմումատուների լրանալն ու հանձնաժողովի Ալավերդիում հանդիպելը։ Խնդրեց կոնտակտային տվյալներ փոխանցել Գայանե Ամիրջանյանից ու խոստացավ, որ առաջիկայում իրենք կկապնվեն նրա հետ։ Մենք հետևողական կլինենք և հանձնաժողովի հերթական քննության ժամանակ կլինենք Գայանեի կողքին, արդարությունը ուշացումով վերականգնելու համար։ Մերիկոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր Անկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։